Օրերս Արամեն և Աննա Թովմասյանը նշում էին իրենց ամուսնության 9-ամյակը։ Աննան հոլովակ էր հրապարակել և դրանքից հայտնել այդ մասին. 9 տարի է, ինչ մենք ամուսնացած ենք, և մենք իրար սիրում ենք այնպես, ինչպես 9 տարի առաջ, դեռ ավելի շատ։ Քեզ մոտ ոչինչ չի փոխվել, չէ՞ Արամե։ Ես քեզ սիրում եմ, իմ սեր, հոլովակին կից գրել էր Աննան։ Սթար Նյուզը շնորհավորում է զույգին և առաջարկում դիտել նաև մի քանի այլ լուսանկար։